Անցնող շաբաթ Հայաստանի ազգային ժողովում հյուրընկալվել էին Արցախի խորհրդարանի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամները։ Նրանց ընդունել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայաստանի օրենսդիր մարմնի ղեկավարը խորհրդարանի և իր անունից համատեղ օրակարգով իրականացվող ծրագրերին և նախաձեռնություններին աջակցելու պատրաստակամություն է հայտնել։ Ալեն Սիմոնյանն իր ջերմ ողջույններն է փոխանցել Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանին։ Հանդիպմանն անդրադարձ է եղել Արցախում գազատարի վթարի հետևանքով առաջացած գազամատակարարման խնդիրներին, անվտանգային հարցերին։ Արցախցի գործընկերները կարևորել են կրթության ոլորտի զարգացման, հումանիտար հարցերի լուծման, մեդիագրագիտությանն առնչվող խնդիրների վերացման անհրաժեշտությունը։ Այնուհետև վերոնշյալ հարցերը պատգամավորները երկու օր քննարկել են Հայաստանի և Արցախի խորհրդարանների համանման հանձնաժողովների համատեղ երկրորդ նիստում։ Քաջքիտակցում ենք, որ Արցախի և Հայաստանի կրթական դաշտերը պետք է հնարավորինս իրար մոտ լինեն, իհարկե հաշվի առնելով տեղային որոշ առանձնահատկություններ, բայց ամեն դեպքում անելիքներ շատ ունենք համատեղ և շատ ուրախալի այն համար, որ որևէ խոչընդոտ չկա և հեշտ ստացվում է համագործակցել։ Հանձնաժողովների մշտական կապը կարևորվել է թե միասնական օրակարգեր հստակեցնելու, թե օրենսդրական դաշտը մոտարկելու տեսանկյունից։ Մեզ միացնում է միևնույն կրթական, մշակութային, տեղեկատվական դաշտը և այսօր մարտահրավերներ դիմագրավող Արցախի Հանրապետության կողքին մենք պիտի մշտապես լինենք բոլոր հնարավոր ինստիտուցիոնալ կառույցների մակարդակով, մեր արցախցի հայրենակիցները երբեք չպիտի իրենց թիկունքում դատարկություն տեսնեն և մենք մեկ ենք։ Ուշագրավ կլինի նաև տեսնել, թե ինչ զարգացումներ կան ոլորտում Հայաստանի Հանրապետությունում և նաև հարցու պատասխանի և այլ շփումների միջոցով համապատասխան փորձի փոխանակում իրականացնել։ Անդրադարձ է եղել կրթության ռազմավարությանն ու օրենսդրական բարեփոխումների ուղղություններին, կրթության մինչև 2030 թվականը զարգացման պետական ծրագրին։ Փաստաթղթում նախանշվել են կրթական համակարգի բարեփոխումները։ Խնդիր է դրված, որ նույն 2030 թվականին հայ, որտեղ կլինի տեսականորեն լավագույն կրթական իրականությունը, Հայաստանը այդ իրականության մաս կազմի նաև այդ պահի դրությամբ։ Հայաստանի և Արցախի պետական կրթական գերատեսչությունների միջև ձևավորված են արդյունավետ աշխատանքային հարաբերություններ, նաև օրենսդրական աշխատանքի մոտարկման առումով։ Կրթության ոլորտում բազմաթիվ ծրագրերի շրջանակում կա սերտ համագործակցություն։ Պատերազմի ընթացքում և դրանից հետո մենք շատ արդյունավետ համագործակցել ենք երեխաների կրթությունը կազմակերպելու տեսանկյունից, որովհետև գիտեք, այստեղ էին գտնվում դպրոցահասակ բոլոր երեխաները և մենք կարողացանք համագործակցելով կազմակերպել բոլորի կրթությունը։ Օրակարգային հարցերի շրջանակում է 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում պատմամշակութային և հոգևոր արժեքների պաշտպանության հարցը։ Մոտ 2000 պատմաճարտարապետական հուշարձաններ մնացել են այդ տարածքներում, այդ թվում մոտ 187 եկեղեցի, վանական համալիր և մատուռ, մոնումենտալ արվեստի բազմաթիվ հուշարձաններ։ Ադրբեջանի վանդալիզմի դրսևորումներին ականատես ենք եղել բազմիցս։ Այսօր Ադրբեջանը փոխել է իր քաղաքականությունը, նախ և առաջ պատերազմի հայտարարել այսպես ասած մեր պատմաճարտարապետական հուշարձանի վիմագիր արձանագրություններին, այսինքն հայկական վիմագիր արձանագրությունների հետքն են փորձում ջնջել մեր պատմաճարտարապետական հուշարձաններից։ Լեռնիկով Անիսյանի գնահատմամբ այս խնդիրը պետք է լինի ոչ միայն Հայաստանի ու Արցախի, այլ նաև համաշխարհային հանրության ուշադրության կենտրոնում։ Մի ամբողջ պատմամշակութային ժառանգություն, որը ունի հստակ էթնիկ ինքնության դրսևորումներ, այսօր կանգնած է կործանման առաջ։ Պետք է հատուկ ուշադրության արժանանա նաև ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման հարցը։ Վտանգված են արցախյան բարբառի համապատասխան ենթաբարբառները, ավանդական արեստների ճյուղեր կան, որոնք յուրահատուկ են այդ տարածաշրջանին։ Ամենատարբեր հարթակներում բարձրաձայնում ենք Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում պատմամշակութային ժառանգության վերացման դեպքերը կամ դրա հնարավոր վտանգները, և նաև մեր Արցախի գործընկերների հետ քննարկեցինք, որպեսզի ավելի օպերատիվ և արագարձական խումբ ստեղծենք, և նմանատիպ դեպքերում իրենց կողմից միանգամից ստանանք այդ ազդակները և փորձենք մեր գործընկերներին, նկատի ունեմ միջազգային գործընկերներին, արագ տեղեկացնել։ Քննարկումների առանցքում են եղել Արցախում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում իրականացվող կրթական ծրագրերը։ 44-օրյա պատերազմի ընթացքը և արդյունքը ավելի քան պահանջում է մեզանից լուրջ ուշադրություն դարձնել նորանոր տեխնոլոգիաներին, որը այսօրվա իրականության մեջ կազմում է անվտանգության համակարգի
կարելի ասել հիմնական բաղադրիչ։ Ներկաները համոզված են, նախադպրոցական տարիքից պետք է ուշադրություն դարձնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը, հաշվի առնել նորօրյա պահանջներն ու անվտանգային մարտահրավերները։ Ուրախ եմ, որ Հայաստանում նույնպես կան մի շարք ընկերություններ, որոնք պատրաստակամություն են հայտնել արդեն իսկ ներգրավվելու Արցախի Հանրապետությունում, մի մասը բնականաբար այնտեղ գործունեություն ծավալում է, մի մասը նոր են ցանկանում այդ գործունեություն ծավալել։ Տեխնոլոգիական կրթության հայկական մոդելի առանձնահատկություններին արդեն տեղում պատգամավորները ծանոթացել են Արմատ ինժեներական լաբորատորիայում եւ Ինստիգեյթ ուսումնական կենտրոնում։ Այսի շրջանակում պատգամավորները հանդիպել են Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի եւ մի շարք պաշտոնյաների հետ, այցելել մշակութային օջախներ։